Kristallayın Hamovcur Patmakan Ağpürits Paşinyanı Çariki Davatçanyan masin խոսել ուզում եմ խոսել Անդրանի Քոչարյանի մասին Անդրանի Քոչարյան դու տղամարդ ես հանձնաժողովի նախագահ Նախկիններից ամենա նախկինի մասին է խոսքը այդ որ Այո նախկին Անդրանի Քոչարյանի մասին ես նրա թալանի մասին ասել եմ ելույթանալով Անդրանի Քոչարյանը ասել եմ որ նա թալաներ էր 44 վագոն մեղրիում նա ինձ Հովդան հիվանդաբանեց ես Անդրանի Քոչարյանին ասացի Հովդան հիվանդ ես քեզ չեմ ասի որտեղ ես իրավաբան եմ մարդուկական վիճակը որոշվել դա պաշտպան փորձակը ինձ ու ոչ ասեմ որ դու գով թալան չես ու ապացուցի որ նա իրոք թալաները 44 վագոն իր ցուցումով մեղրիում Հետագայում երբ որ մենք գնացել ենք այդ գործստուգման, նա մեզ հայհոյեց, վերջում նա ասեց, թե ես չեմ հայհոյել։ Ես թերթում հոզած գրեցի Անդրանիկ, հիմա տղամարդին ձևով ասեմ, ստի մայրիկը, թե դու մեզ չես հայհոյել։ Ու ես վերջերս բոլորովին նա իրեն փորձեց արդարացնել, ասեց, թե այդ վագոնները հայկական վագոններ չեն եղել, դրանք եղել են ադրբեջանական վագոններ։ Այ հիմա ես ասում եմ Անդրանիկ, Ազգային ժողովին առաջարկում է Անդրանիկ Քոչարյանի հարցը քննարկել եւ նրան տալ միջազգային կարգի վագոն թալանչու կարգավիճակ, որը նա թալել ադրբեջանական վագոններ։ Այ եթե դու հիմա գնաս դատարան եւ դիմես ինձ պատիվ արժանապատվություն պահանջելու համար, ես Ալիևին կկանչեմ եւ կասեմ քեզ, որ դու բան ես արել։ Քու դեմ հաշ ներկայացնեմ, որ դու թալանես ադրբեջանական վագոնները։